Երկիր մոլորակն անընդհատ պտտվում է, ինչպես հսկայական հոլը։ Այն պտտվում է իր առանցքի շուրջ։ Առանցքը պայմանական գիծ է, որը հյուսիսային բևեռը կապում է հարավի հետ։ Առանցքը թեքված է, եւ այդ առանցքի թեքությունն է, որ առաջացնում է եղանակների փոփոխություն։ Եվ այսպես երկիրը պտտվում է իր առանցքի շուրջ, բայց միևնույն ժամանակ պտտվում է արևի շուրջ։ Ուղեծիրը կամ ուղին, որով երկիրը պտտվում է արևի շուրջ, շրջան չէ, այլ փոքր-ինչ երկարաձգված է, էլիպսաձև։ Այսպիսով տարին 2 անգամ երկիրն ավելի մոտ է գտնվում արևին եւ 2 անգամ ավելի հեռու։ Երկրի առանցքի թեքությունն է ամռան եւ ձմռան փոփոխության պատճառը։ Արեգակի ուղեծրին մոտ երկրի շարժման ընթացքում թեքության անկյունը չի փոխվում։ Արդյունքում իր հետագծի մի մասի վրա երկիրը ավելի շատ շրջվում է դեպի արև իր ստորին կեսով, հարավային կիսագնդով։ Ուղու մեկ այլ հատվածում հյուսիսային կիսագունդը ավելի շատ է արևային էներգիա ստանում։ Եթե եղանակների փոփոխությունը կախված լիներ մեր մոլորակը արեգակից բաժանող հեռավորությունից, ապա ձմեռ եւ ամառ կլիներ տարեկան 2 անգամ։ Երկրի իր առանցքի շուրջ եւ իր արևելյան ուղեծրով պտտման ընթացքում երբեմն լինում են իրավիճակներ, երբ լուսինը ամբողջությամբ ծածկում է արեգակի սկավառակը։ Ցերեկային լույսը խամրում է եւ աստղեր են հայտնվում երկնքում։ Եթե լուսնային սկավառակը արեգակը ծածկում է միայն իր ծայրով, ապա դա անվանում են արեգակի մասնակի խավարում։ Լուսնային ստվերը երկրի մակերևույթին կազմում է 100 կիլոմետր տրամագիծ ունեցող մի կետ։ Հետևաբար արեգակի լրիվ խավարումը տեսանելի չէ երկրի մակերևույթի յուրաքանչյուր կետից։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում է «Թաքնված Հայաստան» հաղորդաշարը եւ այսօրվա մեր հաղորդումը նվիրված կլինի աստղագիտությանը եւ նրան, թե ինչ ներդրում ունի Հայաստանը աստղագիտության ճանաչման հարցում։ Մնացեք մեզ հետ, իսկ ես հավաստիացնում եմ, որ կլինի շատ ու շատ հետաքրքիր։ Աստղագիտությունը ամենահին գիտությունն է եւ դա պայմանավորված է ինչով, որ մարդիկ նկատել են, որ տիեզերական շարժումները, տիեզերական մարմինների շարժումները խիստ պարբերական են եւ դրանց հիման վրա կարելի է կառուցել որոշակի գիտելիք։ Մասնավորապես հենց օրերի հաշվարկը, տարիների հաշվարկը, այսինքն ընդհանրապես ժամանակահատվածների հաշվարկը եւ արդյունքում ստեղծել են օրացույցներ, իսկ այդ օրացույցները խիստ անհրաժեշտ էին մարդու կենսագործունեության համար, մասնավորապես օրինակ գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման, սեզոնային, այսինքն ցանկացած աշխատանքի, այլ օգնականներ մարդը չէր կարող ունենալ։ Երկրի վրա չկա այդպիսի նշան, որ ցույց տա, որ ասենք ճիշտ այսինչ օրը եկավ տարվա կամ կրկնվեց եւ այլն եւ այլն։ Հիմա եթե անդրադառնանք մի քիչ հայ ժողովրդի պատկերացումներին, սա շատ կարևոր է, որովհետև հայ ժողովուրդը հնագույն ժողովուրդներից է եւ հենց աստղագիտական գիտելիքներն են առավել եւս գալիս ապացուցելու, որ հայ ժողովուրդը ունեցել է շատ մեծ մշակույթ եւ գիտություն հին ժամանակներում։ Ես նույնիսկ կվիճարկեի այն փաստը, որ հայերի որպես ժողովուրդ ձևավորումը վերագրում են մեր թվականից առաջին հազարամյակ շատ ավելի վաղ ժամանակներում հայ ժողովուրդը ձևավորվել, հենց թեկուզ այն փաստը, որ արդեն օրացույց է ունեցել, իսկ օրացույցը բարձր մշակույթի նշան է, չի կարող չձևավորված ժողովուրդը օրացույց ստեղծել, չի կարող ասենք վայրի ցեղախումբը օրացույց ստեղծել։ Բնականաբար արդեն հայ ժողովուրդը եղել է ձևավորված եւ շատ զարգացած։
Հայ ժողովրդի ամենակարևոր երևի թողած ժառանգությունը, որ հենց փաստացի Հայաստանի տարածքում կա, աստղագիտական թեմաներով տարբեր տեսակի պատմական, պատմամշակութային արժեքներն են։ Օրինակ ժայռապատկերները։ Տեսեք, մյուս ժողովուրդները եվրոպացիները օրինակ քարանձավներում պատերի նկարում էին որսի տեսարաններ։ Ենթադրենք որսի ինչ որ մի եղջերու եւ նիզակներով սպանում էին դա, հետո գնում էին որ դա իրականացնեին։ Մեր ժողովուրդը ֆանտաստիկ ժողովուրդ է, ժայռապատկերները նկարել է աստղեր, արեգակ, լուսին, գիսավորներ, ելի ուրիշ բաներ է շատ նկարել է իհարկե, բայց զգալի չափով տեղ են զբաղեցնում այդ ժայռապատկերների թեմաներում աստղագիտական պատկերներ, աստղագիտական թեմաներ, օրացույց, այսպես կետերով նշված երևում է որ ասենք 7, 30 եւ այլն, այսինքն օրացույցի նշաններն են դրանք։ Ժայռապատկերներ ուրեմն մեկ, երկրորդ ես արդեն օրացույցը նշեցի, որը ռեալ գիտենք որ կա։ Զորաց քարերը եւ նման հուշարձանները, որոնք մեծամորում գիտենք աստղագիտական հարթակ է հայտնաբերվել դիտումների համար։ Այսպիսի հուշարձանները վկայում են, որ մենք ունեցել ենք այդ օրացույցը ստեղծելու հենց նյութական առարկայական հիմքը, այսինքն մի վայր, որտեղից կարողացել են երկարատև դիտումներ կատարել։ Ինչպես հայտնի է, համաստեղությունների անունները, աստղերի անունները տրվել էին շատ վաղուց, քանի հազար տարի առաջ։ Այսինքն մարդիկ վաղուց ի սկզբանե հետաքրվել են աստղերով եւ նկատել են, որ կան համաստեղություններ, որոշ ինչ որ կանոններով են շարժվում աստղերը, լուսինը, արևը եւ այլն։ Հետեւաբար կարելի է ենթադրել, որ առաջի նավաստիները օգտագործել են այդ գիտելիքները։ Օրինակ չէին կարող չնկատել, որ եթե աստղերը, բոլոր աստղերը փոխվում են, մեկը մնում է իր տեղում։ Հիմա դա, ասենք, Բևեր աստղն է։ Առաջ, եթե հաշվենք քանի հազար տարի առաջ, ուրիշ աստղն էր, բայց բոլոր դեպքերում իրանք դա նկատել են։ Հետևաբար, եթե մի աստղը անշարժ է, այդ աստղի հետ կարելի է կապել ինչ-որ բան։ Ու հետևաբար, եթե օրինակ մենք հիմա առանց ոչ բանի կարող ենք չափել անկյունը, օրինակ Բևեր աստղի անկյունը հորիզոնի նկատմամբ, նույն եթե Երևանից մենք չափենք կստացվի 40 աստիճան, ասենք գնանք հյուսիս դա փոխվելու է, գնանք հարավ դա փոխվելու է, մարդիկ 100%-ով նկատել են ու իրանք կարող էին, ապացույց չկա այն ժամանակվա, բայց կարող էին օգտագործել այն գիտելիքները լրիվ հերիքում էին։ Մենք հիմա շատ ենք զբաղված ընդհանուր գործերով, բայց այն ժամանակ մարդիկ ավելի շատ էին ուշադրություն դարձնում բնությանը եւ այդ ամեն ինչը նույնիսկ կարգավորել են։ Ու դա բնական էր, դա ասենք իրանք իհարկե դարեր շարունակ ճշտվել է ժամանակ, ասենք տարբեր այն որ ասում են ժողովրդական նախանշաններ բնության եղանակի փոփոխման եւ այլն, իրանք ամեն ինչը դրանով էր որոշում փորձառու նավաստի օրինակ,
որ ինքը, ասենք, այդ ամեն ինչը գիտե։ Եթե ասենք սերունդներ էր պետք որ կուտակել այդ կուտակեն այդ գիտելիքները, ապա այդ երբ որ այդ ամեն ինչը գրանցվել է, կուտակվել է եւ մշակվել է, այդ փոխանցումը աշակերտներին շատ ավելի արագ է ստացվել։ Եթե աստղի բարձրությունը հորիզոնի նկատմամբ փայտի կտորով ֆիքսենք ու այդ պահպանենք այդ նույն միշտ հետևենք, որ դե զգացել են, որ եթե թեքվում ես հարավ, անկյունը փոքրանում է, եթե թեքվում ես հյուսիս, անկյունը մեծանում է։ Փորձել են պահել նույն անկյունը եւ իրանք կարող են ճիշտ գնալ հորիզոնով, ասենք, այն ժամանակ կարելի է Եվրոպայից Ամերիկա հասնել, եթե չշեղվես։ Վիկինգները օրինակ այդ պրիմիտիվ, որ ես ասեցի, անկյունը պահելով, բևեռաստղի նկատմամբ անկյունը պահելով, իրանք Անգլիա էին գնում, sense Նորվեգիայից օրինակ Անգլիա էին գնում։ Մեր կազմակերպությունը արդեն գործում է 2004 թվականից, բայց որպես Goodrike John հասարակական կազմակերպություն 2012 թվականից։ Կազմակերպությունը բազմաթիվ դիտարկումներ է կազմակերպել դպրոցներում, փողոցում, նույնիսկ բանտում, ամեն տարի սեպտեմբերի 18-ին կազմակերպությունը իր կազմակերպում է աստղադիտում Կասկադ համալիրի վերին հարթակում Վիկտոր Ամբարձումյանի ծննդյան օրվա կապակցությամբ։ Մեր համար շատ հաճելի հիշողություններ են, երբ մենք կազմակերպեցինք աստղադիտում Զորաց քարեր Քարահունջում 2014 թվականի օգոստոսի 11-ի լույս 12-ի գիշերը կապված Նավասարդի տոնի հետ։ Աստորեն այն հարցը, թե դա աստղադիտարան է կամ աստղադիտարան չի մտնում մեր կոմպետենցիայի մեջ, բայց մենք գտնում ենք, որ եթե անգամ այնտեղ եղել է ծիսական կառույց, իսկ բոլոր ծիսական կառույցներում, որպեսզի կարողանային ճշգրիտ որոշել ծեսերի օրը, անպայման կատարում էր աստղադիտական հաշվարկներ, նայում էին երկնքին եւ այլն։ Եվ այդ բոլոր գիտելիքները իհարկե մի քանի հազար տարի առաջ փոխանցվում էին բանավոր։ Նույնիսկ հիմա էլ են բանավոր փոխանցում գիտելիքներ, այնպես որ ման գալ գտնել ինչ-որ ասենք գրավոր փաստարկ, չեմ կարծում, որ անպայման պիտի լինի։ Փաստորեն առաջին անգամ հազարամյակների մեջ տեղադրվեց Զորաց քարեր Քարահունջում, տեղադրվեց աստղադիտակներ եւ շատերը առաջի անգամ էին աստղադիտակով նայում լուսինը, հետո Յուպիտերը նայեցինք եւ ես իրենց միշտ ասում եմ, պատկերացնում եք դուք որտեղից առաջի անգամ նայում եք աստղերը, նայում եք միջոցառումը շատ լավ անցավ, մի խումբ երիտասարդներ էլ այնտեղ մի փոքրիկ համերգ կազմակերպեցին, շատ գեղեցիկ համերգ կազմակերպեցին, այնպես որ դա եղել է մեր հարգանքը այդ պատմամշակութային կառույցի ստեղծողների նկատմամբ, միգուցե այդպես ասենք։
հին աշխարհում ինչպես մարդու շրջապատի շատ ուրիշ բաներ, դրանց թվում երկնային մարմինները եւս կամ նույնիսկ ասենք առաջին հերթին երկնային մարմինները աստվածացված են եղել։ Եղել են պաշտամունքի առարկա։ Մարդիկ պաշտել են լեռներ, կենդանիներ, ծառեր, բայց հատկապես պաշտամունքի առարկա են եղել երկնային մարմինները։ Ու բնականաբար, եթե կա պաշտամունք, այսինքն կրոն կա, մարդիկ ուզում են իմանալ իրենց պաշտած էակը ինչ է թելադրում, ինչպես է իրեն պահում, ինչ է ուզում, ինչ չի ուզում, այսինքն պետք է հետևել նրա վարքին։ Այստեղից գալիս է արդեն երկնային մարմինների դիտումների անհրաժեշտությունը։ Արեգակի տարեկան շարժման կարևոր փուլերը երբ են տեղի ունենում։ Մասնավորապես արևադարձեր, գիշերահավասարներ, հատկապես կարևոր է եղել մեր տարածքի հենց Հայաստանի համար ամառային արևադարձը, հատկապես, բայց այսպես ասենք, այսօր շատ տարածված է միայն պարզունակեցված մոտեցումը, որ արևադարձ գիշերահավասար, ընդամենը դա։ Իրականում դա այդքան էլ այդպես չէ, օրինակ մենք գիտենք, որ Հայաստանում գոնե մի քանի հազար տարի, մեզ հայտնի ամենահին օրացույցից սկսած, մոտավորապես 11,000 տարի է լինում։ Բացառիկ կարևորություն է ունեցել ոչ թե հենց ամառային արևադարձի կետը, այլ դրանից 8 օր առաջվա կետը։ Այն դիրքը, որտեղ արեգակը գտնվում է ամառային արևադարձից 8 օր առաջ։ Մեկը այն է, որ հենց այդ ժամանակ տեղի ունենում աշնանացան ցորենի հասունացումը, դրա հետ կապված ծեսեր կան, որտեղ մինչև այսօր տեսեք սովորություն կա, մենք ասում ենք նուբար անել։ Այսինքն մի որևէ մշակաբույսի առաջին բերքը ուտելը, դա ծիսական գործողություն է համարվում։ Իսկ հնում էլ ավելի կարևոր է դա եղել, շատ մեծ կարևորության ծես է եղել դրա հետ կապված ու ծեսի էությունը, որ մենք այսօր էլ դեռ ունենք, ընծայումն է, առաջին բերքի երախայրիքի ընծայումը ում գլխավոր պաշտվող էակին, գլխավոր Աստծուն։ Այդ հայր Աստծու նրան կատարվող ընծայումը, այդ ընծայման ծեսը ունեցել է առանցքային դեր։ Երկրորդը այն է, որ դա գլխավոր պաշտվող էակն է եղել։ Այսինքն գլխավոր պաշտվող էակը ինչ որ ժամանակ չկա, լույս աշխարհում չի, նա ուրեմն անդրաշխարհում է, հորիզոնից վար։ Մեռած է կամ եւ այլն, եւ հիմա նա կա մի պահ, մի ակնթարթ տարվա մեջ, երբ նա պիտի ծնվի, հարություն առի, դա նույն հարության գաղափարն է։ Եվ դա ունեցել է բացառիկ կարևորություն բազմաթիվ հին կրոնների մեջ, նաեւ հենց մեր նախնիների հնագույն կրոնների մեջ։ Եվ հենց այդ օրը տեղի ունենում գլխավոր պաշտվող էակի ծնունդը, հարությունը։ Դրա համար է, դա սա էլ երկրորդ առումով է կարևոր այդ երևույթը դիտելը։ Ընդհանրապես ինքը Զորաց քարեր հնավայրը շատ հետաքրքիր է եւ 100 տարուց ավելի հնագիտի Սուշարձանի վերաբերյալ բազմաթիվ տարակարծություններ կան։ Ու երբ առաջի անգամ նայեցի Ղանալանյանի մոտ ավանդապատումները, շատ հետաքրքիր հաղորդում կար այն մասին,
որ ցից քարերը կամ դիգ քարերը, ինչպես բնակչությունն է ասում, շատ հետաքրքիր են, դրանք հավանաբար ծիսական են եւ ուղիղ կանգնած քարերի տակ զինվորներ են թաղված, իսկ մեծ քարաթմբերի տակ զորահրամանատարներ, այսինքն ինչ որ ժողովրդական վերաբերմունք կար նաեւ հուշարձանին։ Եվ քանի որ հուշարձանը ինքը երբ վիզուալ շրջեցինք տարածքում, իսկույն երևաց, որ բնակատեղիից, մեծ բնակատեղիից եւ նաեւ դամբարան դաշտից է կազմված, պետք էր նաեւ ժամանակային սահմանները ճշտել, առավել եւս որ 70-ական թվականներին այստեղ պեղել է Օնիկ Խնկիկյանը, բայց ավելի հեռու դեպի փորձակայանի մոտ եւ նրա մոտ միայն երկաթուղային դամբարաններ կային։ 1930-ական թվականներին Ստեփան Լիսիցյանը մոտավորապես 4000 տարվա հանրության նյութեր է հավաքել, իսկ ավելի առաջ Երվանդ Մելիք-Շահնազարովը ուղղակի նկարել է հուշարձանը ձեռքով, գծանկարել է։ Իսկ հետաքրքրությունը իսկապես շատ մեծ էր եւ որոշեցինք աշխատել։ Իհարկե նաև գիտեինք, որ 90-ական թվականներին այստեղ աշխատել է նաև Երջանկայի շատ ակադեմիկոս Պարիս Հերոնեն, որը իր վերաբերմունքն ունի հուշարձաններին, գտնել, որ սա աստղադիտարան է, անցքեր կան քարերի վրա, մեզ հետաքրքրում էր ոչ թե այն հանգամանքը, արդյոք մենք պետք է հերքենք կամ հաստատենք այս վարկածը կամ այս կարծիքը, այլ ինչպիսին է հուշարձանը հնագիտական առումով։ Պեղումները սկսվեցին 2014 թվականին եւ աշխատանքի ընթացքում հիմնականում մաքրվեց տարածքը, բացվեց Կրոմլեխը ամբողջությամբ, շուրջանակի շարված քարերի այդ ամբողջ կառույցը եւ ամենահետաքրքիրը, ստեցինք դամբանախուցը մաքրել։ Եվ մաքրելու ժամանակ զգացինք, որ 3-4, իսկ հետո մնացածներով եւս 2-5 եւ 6 ծածկասալերի կտորներ կոտրվել եւ ընկել են դամբարանի մեջ։ Ստորում ընկել են շատ վաղուց։ Դրանք պետք էր մաքրել, դրանք պետք էր հեռացնել, որպեսզի հասկանանք այն անունով տակը ինչ որ բան կա թե չէ։ 2014 թվականին մենք նաև տեխնիկա օգտագործեցինք, մաքրելուց հետո այդ քարերը բարձրացրինք եւ մեկն էլ մենք տեղադրել ենք իր տեղում, քանի որ շատ լավ երևում է որտեղից է կոտրված։ Պարզվեց, որ այն հսկայական 18 մետրանոց դրամագծով կառույց է, որի արևմտյան կողմից մեր նախնիները մոտ 3500 տարի առաջ կառուցել են ստորգետնյա դրոմոս մուտք, որը արևմուտքից շարժվել է դեպի արևելք 7 մետր եւ իջել է դամբանախցի մեջ, որը 7 մետր երկարություն ունի եւ 3 մետր լայնք։ Այսօր հենց այդ ստորգետնյա ճանապարհով բերել են հանգուցալին, տեղադրել են դամբարանի մեջ, տեղադրել են ուղեկցող գույքը եւ դրսի կողմից դամբարանը խցանել։ Դամբանախցից հայտնաբերվեց 170-ի չափ տարբեր խեցու բեկորներ, անոթներ եւ այլն։ Այսօր դրանք տարաժամանակային 15-14-րդ դար, 11-10-րդ դար, 6-4-րդ դարեր 10-ից ավել ապարանջաններ, այստորում կան նաև օցագլուխ ապարանջաններ, որոնք խիստ բնորոշ են 6-4 դարերին, 5-ից ավել երկաթե նիզակներ եւ տեգեր, կերդանակ, բրոնզե պերճանքի առարկաներ, ականջողեր, կախիկներ, նույնիսկ մասխիլ, մազերը մշակելու համար։ Հուշարձանը մոտ 10 հեկտար տարածք է զբաղեցնում, որի հյուսիսային հատվածը մոտ 4-4.5 հեկտարը բուն բնակավայրն է, շրջափակված մոտ 2.5-3 մետր բարձրությամբ կիկլոպյան շարով կազմված պարսպով, այն որնահեցեր ունի, կոնտրֆորսներ ունի, ավելի ամուր դարձնելու համար մուտք ունի եւ ըստ էության այս ամբողջ պարսպաշարը եզրագծում է բլրի ամբողջ վերին մակերեսը։ Ամբողջ տարածքը, հատկապես հարավային թևը, ունի 60-ից ավել հսկայական դամբարաններ, որոնք քարարկղային են, մեծ քարաբեկորներով շարված, ըստորում շատ ավելի մեծերը կան, քան մեր տեղացն է։ Կա 13 եւ 15 մետր տրամագծով խցի երկարությամբ երկու հսկայական դամբարաններ, որոնք գտնվում են բնակավայրից դեպի արևմուտք, դեպի ձորն իջնող հատվածում։ Նախ, բոլոր դամբարանները ուղղված են արևմուտքից արևելք։
Այսինքն մեր նախնիները իսկապես շատ լավ հասկացել են եւ երկնակամարը եւ հյուսիսի հարավի աշխարհի կողմերը օգտվել են այդ գիտելիքներից եւ դամբարանները կառուցել են արևմուտքից արևելք։ Բոլոր դամբարանները ուղղված են դեպի իշխանասարը։ Ինչու արևմուտքից արևելք։ Մեր նախնիների համար արևը ծնվում էր լեռների ետևից, մահանում էր լեռների ետևում։ Նորից լեռների ետևից ծնվում էր, նորից լեռների ետևում մահանում էր։ Եվ հավերժական շրջադարձը մահվան ու վերածննդի գաղափարն էր իր մեջ։ Արևմուտք-արևելք կամ արևմուտքից արևելք դամբարանը դարձյալ այդ շրջագծի մի հատվածն է։ Անդրաշխարհով գնում ես դեպի լեռները եւ արևից վերածնվում ես։ Երկու անգամ տարվա մեջ մարտի 21-ից 22-ին եւ սեպտեմբերի 21-ից 22-ին արևը ճիշտ ծագում է արևելքում եւ մայրը մտնում արևմուտքում։ Արևմուտք-արևելք ճիշտ ուղղությունը սա է։ Մեր նախնիները սա չգիտեին, ուղղակի վիզուալ գիտեին, որտեղից է ծագում արևը։ Եվ եթե հանգուցյալ ունեին, ապա առավոտյան այնտեղից որտեղից ծագում էր արևը, այդ ուղղությամբ կառուցում էին դամբարանը։ Հիմա մենք գտնվում ենք 98-րդ քարի մոտ եւ այս քարից 301 ազիմուտի վրա դեպի Ամուլսարը ընկած ուղղությամբ արևը մայր է մտնելու այսօր ամառային արևադարձի օրը։ Եվ շատ հետաքրքիր պատահականությամբ ինչ էստեղ ֆիքսեցինք։ Քարը մի տեսակ գոգավորություն էստեղ ունի եւ էստեղ է գոգավորություն ունի, ինչպես հիշում եք Կալինինգրադից Գոր Հովսեփյանով մի տղա Վաչագան Վահրազյանի հետ քարահունջում կարողացան հայտնաբերել, թե ինչպես են քարերը հարմարացվել մարդու դիտարկում անելու համար։ Եվ այս քարը, որ նույնպես նայում ենք, հնարավոր է այս քարը նույնպես հարմարեցվել է, որովհետև պատահական ոչ մի բան չեն լինում։ Մի քանի քար չէր կարող լինել։ Հիմա փորձեմ ցույց տամ ինչ ենք անում։ Եթե մի ձեռս հարմարացնեմ այստեղ, մյուս ձեռքս հարմարացնեմ այս փոսի մեջ, մոտենամ, գլուխս այսպես ֆիքսեմ, այստեղից պարզ երևում է Ամուլսարը։ Հնարավորություն է տալի դիտարկել մայրամուտը։ Հիմա մենք կփորձենք կրկնել Պարիս Հերունու գիտափորձը, ով քարի անցքերի մեջ տեղադրել է խողովակներ, ինչի համար էր դա արվում, որպեսզի վիզուալ դիտումը տվյալ լուսատուի երկնային օբյեկտի ավելի ճշգրիտ լինի։ Մենք օգտագործենք թղթի հիմքով նյութեր, սկզբից այս խողովակը տեղադրեմ ավելի մեծի մեջ, հետո սա տեղադրում ենք արդեն քարի անցքի մեջ և փորձում ենք ստանալ 301 ազիմուտը հեռախոսի օգնությամբ կողմնացույցի։ Այսա մեր 301 ազիմուտն է և եթե նորից նույն դիրքով հենվենք, կնայենք դեպի Ամուլսարը ու կտեսնենք ամառային արևադարձի մայրամուտը հենց այս դիրքով։ Աշխարհի շեղեր
հավասարի կառույցը որ կա, դա այնքան մեծ ու խոշոր կառույց է, այնքան բարդ ճարտարապետությամբ, որ այդպիսի կառույց ստեղծելու անհրաժեշտությունը միայն խոսում է այդ չխոսանք իրականացման մասին, անհրաժեշտությունը միայն խոսում է պետականության արկայության մասին։ Եվ Շումերի եւ Եգիպտոսի քաղաքակրթությունները ստեղծվել են արդեն գոյություն ունեցող քաղաքակրթության հիման վրա։ Ուրիշ տեղից, երրորդ տեղից եկել են, հիմնել են Շումերում եւ Եգիպտոսում, որտեղ շատ նույնություններ կան նրանց միջեւ, չնայած մեծ տարածություն այն ժամանակվա համար նրանց միջեւ։ Նախկինում դա գրանցված է Շումերում, Եգիպտոսում եւ Բաբելոնյան արտանագրություններում կան, բոլորը համարում են Հայաստանը սուրբ երկիր։ Օտարներն են մեզ ասում սուրբ երկիր, որտեղ աստվածներ են ապրում։ Երբ որ դու ուսումնասիրում ես երկինքը, դա նշանակում է ուսումնասիրում ես երկիրը։ Հերոնին կարող է գործություններ անելու։ Ակադեմիկոս էր, վաստակաշատ, առաջի ռադիոանտենայի հեղինակ, նա շատ մեծ մարդ էր էնցիկլոպեդիստ, բայց նա հասկացավ, որ սա իր ազգի համար կարևոր։ Մեր կյանքը առ ոչինչ է, եթե մենք ազգին ոչ մի բան չենք նվիրում։ Հա ծառ ենք տնկում, որդի ենք լույս աշխարհ բերում, տուն ենք կառուցում, բայց դա ֆիզիկական վերարտադրությունն է։ Իսկ մենք պետք է ազդենք նաև մեր հոգևոր վերարտադրության վրա։ Հերոնին կատարեց կարևորագույն բանը, նա մեր հիշողությունը, հիշողության ալիքները կյանքի բերեց, վիբրացիա ստեղծեց, ոչ միայն քարահունջի հարցներ, նա մի սերունդ արթնացրեց, այդ կոմայից, որ ընկել էինք մենք, հա շատ լավ, բայց սովետական իշխանությունը մեր հիշողությունը ուզում էր խլացրած լիներ։ Հնչող քարեր, երգող քարեր, խոսող քարեր, նրանք շատ բան ունեն պատմելու։ Հայտնի էր, որ Սիսիան քաղաքի մոտ գտնվում է ինչ-որ կանգնած քարերի մեծ խումբ, սակայն հետազոտություններ դրա պարզաբանելու համար սա ինչ հուշարձանը չի արվել։ Շատ հարուստ ազգ ենք, որովհետև մենք ունենք ավանդույթներ, որոնք չունեն ուրիշ ժողովուրդներ։ Մեր էպոսը, իհարկե այնտեղ նկարագրված է ոչ թե 7-րդ դարի կամ 9-րդ դարի Հայաստանը, այլ վաղնջական ժամանակներ, որովհետև տղեկը երդվում են հացն ու գինին տեր կենթանին։ Քրիստոսի մասին անուն չկա, արաբը դեռ կռապաշտ է, իսլամ չի։ Եվ որ իրանք չգիտեին, որ իրանք արաբ են, մենք արդեն իրանց հետ ընկերություն ենք արել, հաց ենք կերել եւ իրար օգնել ենք, զորավիք ենք եղել։ Հայը գիտեք ռացիոնալ է շատ, բայց իդեալիստ է։ Հայը միշտ ձգտել է իդեալական ձևերի, իդեալական հարաբերությունների։ Եվ դա է պատճառը, որ ընտանիքը հայկական
իդեալական է։ Եվ ամեն ինչ իրար մեջ մտնում է, իրար լրացնում է, իրար բացատրում է։ Այն որ հայ մարդը հավատացել է, որ երկնքում, տիեզերքում ապրում են հայոց աստվածները եւ իր բարը նպատակամղել է վերել մարմինը եւ մարմինի միջոցով հոգին առաստված տանելու այդ գաղափարին։ Ինքը հասկացել է, որ երկրագնդի վրա նույնիսկ արյուծը չի կարող գնալ դեպի երկինք։ Դա միակ արարածը, որ գնում է դեպի երկինք, գնում է դեպի աստված, դա թռչուն է, որը միակ կապող ուղղակն է երկրի եւ երկնքի միջեւ։ Եվ դրանից առաջացել է հայերի մոտ հավքի պաշտամունք։ Եվ մեր նախները հավատում են, որ եթե իմ պապը մահացել է, ուրեմն իր մարմինը գնացել է անդրաշխարհ, հոգին գնացել է առ Աստված եւ վերածվել թռչունի։ Եվ բոլորը հավատում են, որ իմ պապի հոգին թռչունի տեսքով իմ անձնական աստվածությունն է, բացի ընդհանուր հայկական աստվածներից, կա իմ անձնական աստվածությունը, որը իմ պահապանն է։ Կա սենց ավանդազրույց, ասում են, որ երբ որ երեխան ծնվում է, ինքը ամեն ինչ գիտի, ինչ է եղել, ինչ է ու ինչ է լինելու, ամեն ինչ։ Այս ու այն աշխարհների մասին է ցախ տեսած գալիս է։ Երբ որ արդեն պետքա խոսա, սկսում արդեն կամած խոսալու պես բաներ անել, իրան մոտենում է հրեշտակը, ու մատը դնում է բերանը։ Այստեղ մեր մոտ ունենք, ասենց մի հատ նշան, ասում է, հրեշտակի մատնա հետքն է, թողել է բան չասի։ Այդ վարքյանին երեխան մոռանում է այդ կապը, հա, այսինքն այդ բազմաթիվ սենց ավանդազրույցներ կան ու կամած այդ օրվանից ինչ սկսում է մոռանալ, ինչ է լինելու, որտեղից է եկել։ Օխարևի խափեցին, օխարևի խափեցին, օխարևի խափեցին, անպիտան կենդանեցին, օխարևի խափեցին։ Արև եկեք Զիզիքարին վերեք, ինքը ոչ միայն երգը, այլ խաղա, պարա, ընդհանրապես արևի հետ կապված բազմաթիվ խաղեր կան, սա է հայտնի։ Ու իմիջիալից մի քիչ ժամանակակիցացրած երաժշտական առումով, որտեղ իր արխայիկ երաժշտությունը մի քիչ ուրիշ էր։ Իր խաղը ոնց մենք արևին խափեցինք, անպիտակից հանեցինք, ով էր այն լուսատուներից մեկն է արևը, որին որ խոնարհվել են, որտեղ լույսը, արևն ու լույսը տարբեր հասկացողություններ են, չէ՞, գիտենք։ Լույսը լուսինն է, լույս աստղերն է, լույս ու լիքը լուսատուներ կան աշխարհում։ Դրանցից մեկը արևն է։ Այդ երգը պարը Զիզիքարը, որ շողը պիտի ընկնի ու Զիզիքարը տեստես, պսպղում է ոսկու պես։ Այդ ոսկու մագիան, ջուրը դառնում է ոսկի, քարը դառնում է ոսկի, այսինքն ինքը փայլեց ու կապը հաստատվեց, այդ շողն եկավ, Զիզիքարը փայլեց, արևն եկավ վրմզի։ Այսինքն այս ծիսակարգը լրիվ տրվում էր երեխաներին, ոչ թե որ այսօրվա պես մենք մտածում ենք, հա, լավ, մանկական հեքիաթ է, լավ, հա, երեխու երգա, մանկապարտեզ դե անլուրջ, շատ չարաչար սխալվում ենք, եթե մենք փորձենք մանկական մշակույթի մեջ մի քիչ խորանալ, կտեսնենք ամբողջ եզերագիտությունը մեջը կոդավորված դրված է։ Մանավանդ մինչև 7 տարեկան երեխաների այս ծեսերը, խաղերը, երգերը, պարերը, հեքիաթները բացարձակապես կոդավորված, սեղմված ճիշտ ինֆորմացիա են։ Մենք այն ժողովուրդներից մեկն ենք, որ ունենք ուրեմն հայկյան բուն տոմար, այն էլ անշարժ։ Եթե այդ իմացությունը չլիներ, Քարահունջի ուրեմն այդ 63-րդ քարը, այդ մեր հայկյան բուն տոմարի հայկին չէր ցույց տա։
որտեվ հայկը կազմավորվում է ինքը հիմնարար, ուրեմն այդ բանն է, կարգավորիչն է, կառավարիչն է, այդ աստղաշարժի, այսինքն մեր ժամանակի կառավարիչն է։ Հայկով մենք կարող ենք գերճշգրիտ վարկյանի ճշգրտությամբ հաշվել եւ 1 տարի եւ 1 պրեցեսիոն տարի մեծ տարի, որը 25920 տարի է։ Առաջի քարը, դրա համար ես ասացի, առաջի ցուցիչը այդ տիեզերական հայկի եւ այսինքն ժամանակացույցը, այո, դա ուրեմն քարահունջի 63-րդ քարն է եւ իր այդ ազունուտալ շրջվածությունը այդ գերակա կետին։ Ու այստեղ հրաշքը սկսվում է, դետեկտիվ կինո է, ինչ այլոց, դետեկտիվ պատմություն է, որ պետք է քննարկել ու մենք հիացած ենք հիմա, որ գտել ենք այդ ամեն ինչը։ Ես հետո խոսել եմ հենց Գրեմ Հենկոկի հետ, որը մասնագետ է եւ ինքը հատուկ եկել է քարահունջ գիշերը օգոստոսի 11-ին իրեն աչքով, որպեսի դիտարկի քարահունջի քարի մեջից հենց Օրիոնի ուրեմն ծնունդը եւ շշմել է եւ այլն, հասկանում եք, ուրեմն դրանից հետո այդ համոզմամբ է նա ասել, որ աշխարհի քաղաքակրթությունների առեղծվածի բանալին գտնում է Հայաստանը։ Տիեզերքը դուք պետք է չտենաք ձեր պատուհանից, այդ տիեզերքը ինքը ունի առանցքակենտրոն եւ դու այդ ամբողջ շրջապատը պետք է ընկալես այդ խորության բան, որպեսզի դու գաս վերջապես համապատասխանես քո մարդ տեսակին։ Հայերը մեծ հարուստ պատմություն ունեն տիեզերքի ուսումնասիրման հետ կապված։ Այն սկսվել է նախապահպանական ժամանակներից եւ դրա ապացույցն է քարահունջ աստղադիտարանը, շարունակվել է վաղ միջնադարում եւ դրա ապացույցն են մատենադարանում կուտակված Անանյա Շիրակացի այլ մաթեմատիկոսներ եւ աստղագետներ այն ժամանակվա նրանց աշխատությունները։ Ավելի ուշ միջնադարում էլի եղել են շատ մասնագետներ, որոնք տիեզերքն են ուսումնասիրել եւ արդեն մեր դարաշրջանին մոտ անցյալ դարի կեսին ստեղծվեց Բյուրականի աստղադիտարանը, ակադեմիկոս Համբարձումյանի ջանքերով հիմնադրվեց հայկական աստղագիտական դպրոց, որը մինչ օրս էլ աշխատում է եւ փառաբանում է հայ մտքի, գիտական մտքի արժեքը աշխարհով մեկ։ Մենք Փարիզ հերուն ու ստեղծած այս ռադիոաստղադիտակի շնորհիվ, իսկ մենք կոչում ենք դա ռադիոօպտիկական դիտակ, ROD 5426, հնարավորություն ունենք հարստացնել հայկական աստղագիտական դպրոցը, ստեղծել մի նոր ճյուղ ռադիոաստղագիտության մասնագետների հայկական դպրոց, որոնց գործը կլինի դարձյալ ուսումնասիրել տիեզերք։
հուսով եմ, որ հենց որ մենք Հերունու ազգային տիեզերական կենտրոնը հիմնեցինք եւ վերականգնեցինք, վերագործարկեցինք այս ռադիոդիտակը, այդ գործընթացը կշարունակվի, տիեզերքի ուսումնասիրման գործընթացը, որը ժամանակին սկսել է, հիմնադրել է ուրեմն այն խումբը քուրմերի, գիտնական քուրմերի Քարահունջում շարունակվել եկել է Համբարձումյանի միջոցով մինչև Հերունի։ Կյանքը շարժումն է եւ շարժման ամենատարածված տեսակը տատանումներն են, մեխանիկական տատանումներ կան եւ կան էլեկտրոմագնիսական տատանումներ։ Մեզ ամենուրեք շրջապատում է լույսը, որը էլեկտրոմագնիսական ալիքների տեսակն է։ Այս ռադիոօպտիկական դիտակը տատանումների ալիքների, էլեկտրոմագնիսական ալիքների երկու տիրույթում, օպտիկական, լուսային եւ ռադիո տիրույթում կարող է լսել, տեսնել տիեզերքը։ Աչքն է եւ ունկը մարդկության։ Օրինակ ցերեկը ոչ մի աստղագետ ոչ մի դիտում չի կարող անել, ինչի, որովհետև արևը այնքան պայծառ է, որ աստղերը չեն երևում եւ ոչ մի բան չի երևում երկնակամարում, բացի արևակից։ Միայն գիշերը պետք է անեն դիտումները։ Իսկ ռադիոաստղագետները շուրջօրյա դիտումներ կարող են անել եւ ցերեկը եւ գիշերը։ Չկա մարդ, որը չհրապուրվի ազդեցիկությամբ այդ ինժեներական կառույցի։ Ինչ խոսք միայն գեղեցիկ տեսքը չէ, որ հրապուրում է հատկապես մասնագետների։ Մասնագետները այստեղ տեսնում են մեծ հնարավորություններ շնորհիվ հենց կոնստրուկտիվ եզակիության եւ ինչպես պարզվեց աշխարհահռչակ ռոքերաժիշտ Յան Գիլանը հետաքրքրվում է, շատ լուրջ հետաքրքրվում է կոսմոլոգիայով, տիեզերաբանությամբ եւ ուրեմն իր հոգուպարտքը համարեց հերթական անգամ Հայաստան այցելելուց պաշտոնապես անպայման գալ եւ ուրեմն իր սեփական աչքերով տեսնել Հերունու ստեղծած հրաշքը։ Stonehenge is older than Stonehenge, so I understand, maybe 7,500 years. Քարահունջն ավելի մեծ է, հին է, քան Stonehenge-ը, որքան հասկացա 7500 տարեկան է եւ երկար տարիներ ինչ անձեռնմխելի եւ անվնաս է։ Բարեբախտաբար ժամանակակից մարդկությունը հարգանքով է վերաբերվում այդ հզոր արտեֆակտային պատմությանը։ Stonehenge in England now, because of this same problem, has a fence around it. Stonehenge-ն Անգլիայում նույն խնդիրն ունի։ Այնտեղ կա անվտանգության ծառայություն, այդ տեսարժան վայրը խնամվում է, վնասը վերանորոգվել է եւ հիմա յուրաքանչյուրն է գնահատում այն։ Յուրաքանչյուր լավ բան պիտի մարդկանց միավորի ընդհանուր գաղափարի դրա պահպանության շուրջ։ Ինչու պիտի մարդիկ ցանկանան վնասել այն։ Վայելեք, փայփայեք ձեր ժառանգությունը եւ պաշտպանեք այն։ So enjoy your heritage and protect it.
մի գեղեցիկ ասացված կա, եթե ուզում ես ապագատ տեսնել կամ լավը լինի, պլանավորես եւ այլն, հետ նայի։ Ոչ միայն նայի, այլ հենվի արմատներից։ Մենք պետք է պահպանենք մեր արմատները, պետք է լավ ճանաչենք այդ արմատները, քարահունջը դեռ շատ ու շատ հետազոտող գիտնականների կարիք ունի եւ սպասում է։ Գնահատենք եւ պահպանենք այն ժառանգությունը, ինչ թողել են մեզ մեր նախնիները։ Այսօրվա համար այս կանը։ Հետևեք մեր հաղորդումներին, մինչ նոր հանդիպում։ Հաջողություն։